ֆեդերացիան դուք որպես մարսպետ, քանի որ խծաբերթում հիմնականում խծաբերթում գերի ընկած զինվորներն են, ովքեր Շիրակի մարզից են հիմնականում, դուք ինչ տեղեկություն եք ունեցել, երբ եք տեղեկացել, որ գերիները վերադառնում են։ Գերիների վերադարձի մասին տեղեկացվել ենք, երբ որ կառավարությունը պաշտոնական հրատարակում արեց, այդ ժամանակ հատվածում ենք տեղեկացել, բայց մշտապես բանակցությունների շատ լավ հարգելի լրատվամիջոցների ներկայացուցիչներ, մեր բանակցությունները դե բնականաբար մշտապես եղել են գաղտնի, քանի որ գիտեք ինչպիսի ծանր ժամանակահատված է եղել, եւ հիմնականում պրոցեսը եղել է փակ բանակցությունները, բայց այն որ մենք վստահ ենք եղել, որ կգա այսօրը, դրանում կասկած չենք ունեցել։ Ինչպես են որոշվել գերիների անունները, որ գերիները պետք է վերադառնան, օրինակ ինչու Արցախի իշխանության ներկայացուցիչների անունները չկան, կամ ինչու բանակցությունները այնպես չեն գնում, որ նրանք են հարգելիներս, բանակցությունների մասին հավանաբար ես չեմ կարող տեղեկացել, որ Շիրակի մարզի գերիներն են վերադառնալու ձեզ կառավարության էջով, երբ որ պաշտոնապես, այո, երբ միանշանակ այդպես է եղել, ամբողջ պրոցեսը փակ է եղել։ Նրանք հաստատված գերիներ, ովքեր որ վերադառնում։ Բնականաբար 26-ը Շիրակի մարզից են, խծաբերտում կերևարված մեր տղաներն են։ Հաստատված գերիների վերադարձի ես նման տեղեկատվություն չեմ կարող ասել այս պահին, բայց լիայուս ենք, որ այդ օրն էլ կգա։ Ոչ թեմային առնչող վերջին շրջանում ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ձեր դուք հեռանալու եք պաշտոն, ձեր փոխարեն նշանակելու է Աննա Հակոբյանի ազգականին, ինչքանով է դա։ Ժողովուրդ ջան, ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում, ամենայն դեպս ես աշխատում եմ, Շիրակի մարզպետն եմ, իմ կառավարությունն էլ իմ աշխատանքից կառավարությունս ստեղծված իրավիճակի հետ կապված ինչ կարող եք ասել, որովհետև ավականի մյուս անդամները դժգոհություններ են հայտնում, ասում են պարալիզացվել է աշխատանքը, ճգնաժամ է առաջացել միայն այն բանի համար, որ ԿՊ-ն եւ մյուս խմբակցությունը իրար հետ լեզու չեն գտնում։ Ժողովուրդ ջան, բերեք այսօր մենք մեր աչքալույսից խոսենք, էլի։ Մենք ներողություն խնդրեցինք, որ թեմայից դուրս հարցենք տալիս։ Թեմայից դուրս կարող ենք մեկ ուրիշ օր հարց տալ։ Նախորոք ոչ ոք տեղեկացված չի։ Բոլորը եղել է փակ գաղտնի բանակցությունների արդյունք։ Բայց ինչու են հարազատները համացանցի տեղեկացել, դուք չեք զանգահարել, որ այսինքն ձեր աշխատակազմը։ Երբ որ մենք արդեն տեղեկացված ենք եղել կառավարության էջից, մենք հարազատներին տեղեկացրել ենք, որովհետև ոչ բոլորը այդ Facebook-ի կամ պաշտոնական ամեն վարքյան այդ ինֆորմացիային հետևում են, չնայած ես վստահ եմ, որ հետևում են, բայց մենք երկրորդ անգամ դժվար չէ մեզ համար նորից տեղեկացնել։ Մենք ընդհանուր պրոցեսը կառավարության էջով տեղեկացված այդ օրվանից սկսած ենք, իսկ ընդհանուր գալու մասով ես այս պահին չեմ կարող ասել։